な感じ。Այսօր առավոտից ոստիկանների հետ այստեղ շփվելով, որ նրանցից ոչ մեկ կոմ չի հայրենիքը վաճառելուն, կոմ չի ծառա դառնալու Թուրքիին, եւ նրանք եւս մեզ հետ են։ Ուսի մեր ակցիայի մասնակիցներին խնդրանքս է, որպեսզի մենք չգնանք բախումների, չտանք վիրավորանքներ ոստիկաններին, եւ հիշենք, որ ոստիկանությունը ապահովում է մեր սահմանադրական կարգը, եւ նրանք հիմա այստեղ են, որպեսի ոչ թե մեր նկատմամբ բռնություն գործադրեն, այլ այստեղ են ոստիկանները, որպեսի ապահովեն հանրային կարգը, եւ մեր խաղաղ անհնազանդության ակցիաներ իրականացնելու սահմանադրական իրավունքը ապահովեն ոստիկանները։ Այսքանը, մենք հիմա կսկսենք մեր ակցիան, եթե ոստիկանները սուրճ էլ չեն ուզում ու արդեն արթնացել են, այս սուրճը նաեւ մի փոքրիկ նշանակություն ուներ, քանի որ մեր ուժային կառույցները արթնացման անհրաժեշտություն ունեն եւ պայքարին միանալու անհրաժեշտություն են ունեն իրենց արթնացմամբ։ Մենք մտածում ենք միշտ առավոտյան շուրջը մի քիչ արթնացնում, կարող է դա օգնի։ Մենք ավելացնենք մեր արթնացողների համար, ասեք այստեղ այդ ամեն ինչի մասին ընթացի բոլորըս կհասկանանք, բոլորը միասին հիմա նախորդ չայտային, որտեղ մեզ կարողապատային այդպես։ Սիրելի ոստիկաններ, ուզում եմ հատուկ զգուշացնել, որ բոլոր սուրճերի ուրեմն ժամկետները ստուգված են, ժամկետից ոչինչ չկա։ Գնել ենք այս դիմացի սուպերմարկետից, որից բարբերաբար գնումներ եմ անում եւ որևէ դժգոհություն չունեմ։ Շնորհակալություն, գնացինք առաջ։ Միացեք շարժման մասնակիցները, ամենքը սուրճ վերցրեք եւ հյուրասիրեք որևէ ոստիկանի։ Պարոն ռազմական։